բուրըն ծափահարություններ մեր Տեր Հիսուսին, սիրելիներ մեր վերջին հաղորդմանը Աստված այնքան հիանալի ու հավատքը ամրապնդող, զորացնող պատգամներ տվեց, ինչպես նաև վստահ եմ, որ ավելին է տալու, բացի այդ նա զորավոր ու անդադրում կերպով է գործում։ Մեր Աստված երբեք չի դադարում հրաշքներ գործել, որոնց մասին խոսելիս մտնում ենք նրա ներկայության մեջ։ Փոքր ինչ անց էլի օրհնվելու ենք։ Այսօրվա ծառայությունը ուզում եմ սկսել խոսելով Հեսուի 2-րդ գլխի առաջին խոսքից։ Ոչ մեկ չի կարող ամբողջապես հասկանալ, անգամ ես էլ չէի կարող մինչև ուսումնասիրության սկսելը։ Իսկ ինչու չէի կարողանա հասկանալ, քանի որ եբրայերեն բառը թարգմանված չէր մեզ համար այնպես, ինչպես հարկն էր, որ թարգմանված լիներ։ Այդ իսկ պատճառով թյուրն բռնում կլիներ։ Չգիտեմ ինչպես եղավ, բայց այստեղ հետևյալն է ասում. եբրայերեն կամ արամերեն։ Գիտեմ հին կտակարանը գրված է եբրայերենով, ավելի ուշ կուսումնասիրենք այդ մասը։ Ովսե 2:1 ձեր եղբայրներին ասացեք ամի եւ ձեր քույրերին ռուհամմա։ Ինչ չհասկացաք։ Բայց նա չգիտեր ինչպես ասել, որ մենք հասկանանք, բարեկամներ, ես էլ չգիտեմ, ավելի լավ թարգմանություններ կան, լսենք առաջի գլխի 6-րդ խոսքը։ Եվ նա դարձյալ հղացավ եւ ծնեց մի աղջիկ, եւ նա ասեց նրան, դրա անունը Լո Ռուհամմա դիր։ Երկրորդ գլխում Ռուհամմա անվանումը, ասացեք ձեր քույրերին Ռուհամմա։ Տեսնենք այս մեկը Լո Ռուհամման ինչ է նշանակում։ Որովհետև այլևս չեն ողորմելու Իսրայելի տանը, այսինքն նա այլևս չի գթալու նրանց, իսկ ասացեք Ռուհամմա ձեր քույրերին նշանակում է նա ողորմեց նրանց, ինչ հիանալի պատգամ է, բայց այդ իմաստը գողացել է մեզանից, ինչպես նաև ամի անվան իմաստը, ինչ է ասում այստեղ 9-րդ խոսքը, Ովսեն մի երեխա ունեցավ, եւ նա ասեց նրան, դրա անունը դիր, 1:9, դրա անունը դիր Լո ամի, որովհետև դուք իմ ժողովուրդը չեք, եւ ես էլ ձեր Աստվածը չեմ լինի։ Երկրորդ գլխում շարունակում է. ձեր եղբայրներին ասացեք ամի, որը նշանակում է դուք Աստծո ժողովուրդն եք։ Հասկացաք, թե ինչու հենց այդպես չեն թարգմանել։ Այնուհետև Ովսեն նորից է անդրադառնում դրան։ Իսրայելցիները նահանջում էին վերջին ծառայության ազդեցիկ պատգամին, կանգ առանք 2-րդ գլխի 8-րդ խոսքին, բայց կսկսեմ 6-ից։ Դրա համար, ահա ես փուշերով ցանկ պիտի քաշեմ նրա ճանապարհին եւ նրան պիտի պատեմ պատով, որ նա իր շավիղները չգտնե։ Նրանք կորստյան էին մատնված, որ վերաբերվում էր նրանց, ովքեր շարունակում էին անօրենություններ գործել։ Այդ իսկ պատճառով Տերը փշերով ցանկ է քաշում մեր ճանապարհին եւ պատով է պատում մեզ, որ կորստյան մատնվենք։ 2:7 եւ նա կգնա իր հոմանիների հետևից։ Ինչ հոմանիներ, բահաղներ, բահաղիմներ եւ ամեն դարաշրջանում այդ ոգիները ստացել են տարբեր անվանումներ։ Դրանք նույն դևերն են, որոնք սիրում են խաբել մարդկանց։ Հյուսիսային թագավորությունը զբաղվում էր կռապաշտությամբ եւ կախարդությամբ եւ Տերն ասաց նրանց. հավատարիմ չեղաք, սրանք են ձեր հոմանիները, այդպես չպետք է լիներ։ 2:7-8 Եվ նա կգնա իր հոմանիների հետևից, բայց նրանց չի հասնի, եւ նրանց կորոնե, բայց չի գտնի։ Այդ ժամանակ կասե, ետ դառնամ գնամ իմ առաջին մարդի մոտ, ով է Տերը, ում առաջ է նա ապաշխարում։ Որովհետև ինձ համար այն ժամանակը լավ էր, քան թե հիմա, այնուհետև շարունակում է, եւ նա չգիտեր, որ ես էի տալիս իրեն ցորենը, գինին, յուղը, եւ ես նրա արծաթը շատացրի, եւ ոսկին, որոնցով նրանք բահաղներ շինեցին։ Աստված էր տալիս այդ ողջ հարստությունը, սակայն Տիրոջը գոհանալու փոխարեն հետևեցին այլ ազգերի ուսմունքներին, ովքեր միայն պարտվել գիտեին ու ասացին. բահաղներ, բահաղիմներ, ով տվեց մեզ այս հարստությունը, այս ամենը, թե դևերն էին, որ սարսափելի բաներ արեցին, անգամ փոքր երեխաներին էին զոհաբերում, ըստ նրանց ի նշան դրան սատանան հաջողություն էր տալիս իրենց, բայց հարստությունն Աստծուց էր, թանկ գին էին վճարելու։ 9-րդ խոսքում Տերը շարունակում է. դրա համար ետ պիտի առնեմ ցորենս իր ժամանակին, գինիս իր եղանակին եւ պիտի խլեմ բուրդս ու քթանս, որ նրա մերկությունը ծածկելու համար էր։ Հոգևոր նշանակություն ունի 11-րդ
խոսքում ասում է. «Եվ պիտի դադարեցնեմ նրա բոլոր ուրախությունները, նրա ուրախությունը, նրա տոները, ամսագլուխները, շաբաթները եւ նրա բոլոր հանդիսավոր ժամանակները, եւ պիտի ավերեմ նրա որդերը եւ թզենիները, որոնց համար ասում էր, թե նրանք իմ կապանքն են, որ իմ հոմանիները տվել են ինձ, որդերն ու թզենիները 12-ը, եւ ես նրանց անտառ պիտի շինեմ եւ դաշտի գազանները պիտի ուտեն նրանց եւ նրան պիտի պատժեմ բահաղիմների օրերի համար, որոնցում նա խունկ էր ծխում նրանց». Խոսքը իսրայելցիների մասին էր, ովքեր Տիրոջ հարսն էին, մենք հարսն ենք, իսկ նա Տերը 13-ը, եւ նրան պիտի պատժեմ բահաղիմների օրերի համար, որոնցում նա խունկ էր ծխում, եւ նրանց եւ զարդարում էր օղերովը եւ պաճուճանքովը եւ իր հոմանիների հետևից գնում եւ ինձ մոռացել էին, ասում է Տերը։ Ահա ամեն ինչ փոխվում է։ Ամեն համարում Տերը խոսում է այն ժամանակի մասին, երբ ուզում էր շահել իսրայելցիների մնացորդը, որ իրենը լիներ 14-ը։ Սրա համար ահա ես նրան կհամոզեմ եւ նրան կտանեմ անապատը եւ կխոսեմ նրա սրտի հետ։ Այսպես պատահում է մեզ հետ, երբ սայթակում ենք։ Իր սիրո պատճառով Աստված մեզ հետ է քաշում։ Նա մեզ անապատ է տանում, թողնելով մեզ առանց որևէ բանի։ Փնտրում ենք, բայց չենք գտնում, միջև չենք փոխվում ու չենք դառնում դեպի Տերը։ Այնուհետև ասում է 15-16. «Եվ ես կտամ նրան իր այգիները այնտեղից, եւ աքովրի ձորը իբրև հույսի դուռ, եւ նա կպատասխանի այնտեղ իր մանկության օրերի պես, եւ իր Եգիպտոսի երկրից վեր գալու օրվան պես, եւ կլինի այն օրը, ասում է Տերը, որ ինձ ով իմ այր կկանչես, եւ ինձ այլևս բահաղս չես կոչի»։ Նրանք ասու հետ խոսելիս նրան բահաղ էին կոչում, բայց չէ որ դոկտոր Սուարես բահաղն է Տեր։ Այո, Եբրայերենում երկու բառ կա՝ Յահվե եւ Բահաղ։ Յահվեն սրբության Տերն է, ով կամենում է, որ անցնենք նեղ դռնով, խրթին ճանապարհով, իսկ Բահաղը անառակության հեղինակն է։ Նրանք թողեցին սրբությունը անառակությանը հետևելու համար։ Չարությունը այնքան մեծ էր, որ Բահաղին երկրպագել նշանակում էր մեղք գործել։ Ինչն էլ անում էին, նա ուժով թե առանց ուժի մի կնոջ հետ սիրով կզբաղվի ծառի տակ ու կասի. «Ներված եմ», կարող եք հավատալ, ծառի տակ սիրով է զբաղվում ու ասում, որ ներված է, հասկանում եք։ Այսօր շատերն են հետևում Բահաղին, ասում են, որ ամեն բան կարելի է, ոչ մի խնդիր չկա, զգույշ եղեք, որովհետև ճնշման կենթարկվեք։ Այդպես է եղել անցյալում եւ այդպես է այսօր։ Լավագույնը Աստծո առաջ սուրբ լինելն է, քանի որ նա հավիտյան մեր կողմից է։ Եկեք վերադառնանք Հոբի գրքին, ընթերցելու ենք Հոբի գրքից։ Գրում է 36-րդ գլխում Եղիուսը նախատինքի խոսքեր է ասում Հոբին, որոնք շատ են օգնում։ Խոսքը ընթերցել եմ անցած ծառայությանը։ Եկեք ուշադիր լսենք եւ հասկանանք ասվածի իմաստը։ Հոբ 36:16. Քեզ էլ կհաներ նեղության երախիցը մի ընդարձակ տեղ։ Նրանք, ովքեր ճաշակում են Աստծո խոսքը, ովքեր ուղիղ են Տիրոջ հետ, մինչ այդ հնարավոր է ունեցել են էմոցիոնալ տագնապ կամ ֆինանսական նեղություն, եղել են ճնշման տակ, նեղության երախը նեղությունն է։ Գուցե այս պահին առողջական խնդիրներն են, որոնք տեղափոխվում են ընդարձակ տեղ։ Հոբի գլուխ 36:16. Մի ընդարձակ տեղ, ուր որ նեղություն չկա եւ քո սեղանի վրա դրվածը պարարտալի կլիներ։ Ահա որտեղ կանգ է առել անցած ծառայությանը։ Այստեղ պարարտությունը օծության յուղն է։ Խոսքը հոգևոր պտուղների մասին է։ Աստված օրհնություններ կդնի ձեր առաջ, որոնք նրբահամ են։ Աստված է մեզ տալիս։ Մի վախեցեք պահանջել, քանի որ դրանց հետ գալիս է Սուրբ Հոգու օծությունը։ Պարգևները անբեկանելի են։ Եթե հարցեր ունեք, կարող եք ընթերցել 2 Կորինթացիների 3 գլխի 3-4 խոսքերը, քանի որ օծությունը մնում է մեզ հետ, գործելու կարիք կա թե հիմա, թե հետո, թե նաև այլոց կյանքում։ Եկեք շարունակենք ընթերցել Հոբ 36:17. Բայց դու լիքն ես անզգամների դատողությամբ,
Հոբը առողջական խնդիր ուներ անձգանների սատանայի դատողության պատճառով։ Ամեն բան լավ էր ընթանում նրա համար, հետևաբար ինչ տեղի ունեցավ։ Հոբը հավատում էր, որ Աստված գործում է ի օգուտ իրեն բարիքներ պարգևելով, այդպես էլ կար, բայց անգիտությամբ նա իր սրտում վախեցավ եւ իհարկե ամեն բան փոխվեց։ Սարսափելի բաներ սկսեցին կատարվել Հոբի կյանքում։ Հոբի 3-րդ գլխի 25-րդ խոսքում ասվում է, որովհետև այն երկյուղալի բանից, որ վախենում է գի, ինձ հանդիպեց, եւ ինչից որ սարսափում է գի, հասավ ինձ։ Եթե վախենում եք ինչ-որ բանից, օրինակ, որ փողոցով քայլելիս բարձրահարկ շենքի վերևի պատուհանից մի պնակ կընկնի ու գլուխներդ կվնասի, ու կմեռնեք, կամ էլ այնպիսի հարված կլինի, որ հաշմանդամ կդառնաք։ Բարեկամներս, կարող է նման դեպք պատահել, բայց չէ որ Աստված ասում է, որ նա կպաշտպանի, կպահպանի ձեզ։ Քեզ չար բան չի հասնի եւ նեղություն չի մոտենա քո բնակարանին, հետեւաբար հավատացեք Տիրոջը, չնայած նրան, որ ոմանք միշտ նեղության են սպասում, կռահում եք ինչ է տեղի ունենում, ով Տեր իմ, ինչ եղավ, լավ, միթե չեք ուզում լավ լուր լսել, օրինակ, լսեք, որ մեկը վկայի մայրիկ ապաքինվել է, հակառակ նրա, որ կարծում եք նրա մայրը կմեռնի, այսպես այդ մարդիկ միայն վատ լուրերի սպասում ունեն, ահա այսպիսի աշխարհում ենք ապրում, որովհետև նորությունները ողբերգական են, երբ Աստված գազդուրում է կաղին, լրատվականները չեն խոսում այդ մասին, մարդիկ գալիս են այստեղ ապաքինվելու ակնկալիքով, լրատվամիջոցները երբեք չեն զեկուցում, որ բժշկության կամ հրաշքների ջատագով ենք, ինչը հարկ է անել, նրանք չեն ուղարկում որևէ մեկին Գվատեմալա, պարզելու, արդյոք այն կինը, որ վկայում էր, ճիշտ էր խոսում, թե ոչ, իսկ եթե մեկը պնդի, որ գնացել եմ այնտեղ ու շահագործել եմ նրանք վազելով կգնան, որ ապացուցեն, դոկտոր Սուարեսը Աստծո մարդ չէ, դուք կարող եք միլիոնավոր բարի գործերի համար ծառայել, բայց երբ մի ստախոս պնդի, որ դուք սխալ բան եք արել, մարդիկ կտարածեն այդ լուրը, անգամ այն մարդիկ, ովքեր հետևում էին Աստվածաշնչին։ Հոբ 36:17 Բայց դու լիքն ես անձգանների դատողությամբ, դատաստանն ու իրավունքը բռնելու են քեզ։ Ինչու՞։ Որովհետև Հոբը սրտի խորքում անհավատություն ուներ Աստծո հանդեպ, ինչպես իսրայելցիները, ովքեր ծառայում էին Բաղին։ Տեր ողորմիր, Աստվածը, չարության հեղինակը, նրանց այրն էր, ամուսինը, ինչպես Աստվածաշունչն է ասում, մենք հարցնենք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի, ով սուրբ ու արդար է, ով երբեք չի պարտվում ու չի էլ պարտվելու։ Հոբ 36:18, որ միգուցե բարկությունը քեզ հրապուր է ծաղրելու, այն ժամանակ մեծ փրկանքը քեզ չի ազատի։ Այսպիսով, եթե կա բարկություն, որը հակառակորդի գործն է, ապա ինչ պետք է անենք։ Պետք է զգուշանանք, եթե հաջողություններ ունենք։ Մեկը կա, ով հաջողում է մեզ եւ նա Աստված է, ոմանք կասեն, նա ինձ չի հաջողել, չքավորություն է տվել։ Աստվածաշունչ չեք կարդում, ընթերցեք Սաղմոս 136-ի 4-րդ խոսքը, որ նա է մենակ մեծամեծ հրաշքներ անում, իսկ սատանան միակն է, ով մեղք է գործում, ով Բահաղի պես ձևացում է, թե ինքը Աստված է, ոչ թե Յահվեն, մենակ Յահվեն է, որ հրաշքներ է գործում։ Հոբ 36:18, որ միգուցե բարկությունը քեզ հրապուր է ծաղրելու, մարդիկ ովքեր ասում են ամեն բան ունեմ, Աստծո կարիքը չունեմ, դժոխք կգնան իրենց իսկ անբարտավանության պատճառով, այն ժամանակ մեծ փրկանքը քեզ չի ազատի։ Գողգոթայում թափված է Հիսուսի արյունը, երբեք ձեզ չի տանի պարտության, օրհնյալ կլինեք։ 19 համարը, միթե նա մի բանի տեղ կդնե քո հարստությունը, ոչ ոսկին եւ ոչ մի զորավոր ուժը, Աստված դրանցից եւ ոչ մեկի կարիքը չունի։ Նա ասում է, թեև հակառակորդից նեղություն եք կրել, ինձ մոտ դարձեք, ձեզ բարիք կտամ, որն արդեն իսկ տվել եմ եւ չեմ դադարի օրհնել։ 20-ը, մի փափագիր այն գիշերին, որ ժողովուրդներին կտեղահանե։ Բարեկամներս, գիշերը հոգևոր իմաստով է օգտագործված։ Մի կարոտիր այն գիշերին, այլ երախտապարտ եղիր Աստծուն աղոթելով, Տիրոջը փնտրելով, դոկտոր Սուարես աշխարհը գնալով սարսափելի է դառնում, իսկ մարդիկ ապականված,
Անշուշտ մարդիկ պետք է լավ օրինակ լինեն, սակայն չեն եւ մոլորված են, բայց Աստծո խոսքը ունենք այս աշխարհը շտկելու համար։ Մենք երկրի աղն ենք եւ երբեք չպետք է մասնակից լինենք սատանայի գործերին, ուստի Աստծո կամքն անենք։ 21-ը զգուշացիր, որ չդառնաս դեպի ամբարիշտության, երբեք ոչ մի դեպքում, անգամ երբ մենակ եք ձեր սենյակում, մի հետևեք ամբարտավանությանը։ Հրաժարվեք, որ Աստված ջնջի այն ձեր մտքից, ասեք չեմ դառնալու դեպի ամբարիշտությունը, 21-ը, որովհետև դու սրան ավելի ընտրեցիր նեղվելուց, ահա այսպիսով ընտրեցին մեղանչել, որին հաջորդեց տրտմությունը, իսկ նեղությանը նախորդում է մարդու սխալ որոշումը։ Մեզանից ոչ մեկ պատահական չի հայտնվում նեղության մեջ։ Աստվածաշունչն ասում է. զուր անեծքը չի կատարվի, ինչ որ մի բանի հետևանքով է լինում, հետևաբար ինչ անենք, հետևենք խոսքին, աչալուրջ լինենք, ապաշխարենք, թույլ տանք, որ Տերը գործի մեր մեջ, սրբի ու բարձրացնի մեզ, որ կարողանանք Տիրոջը համընթաց քայլել։ 36:22 Տես Աստված բարձր է իր զորությունովը, ով կա նրան նման սովորեցնող։ Աստված մեզ մեր իսկ զորությամբ չի բարձրացնում, այլ իր զորությամբ։ Նա սովորեցնում է այնպես, ինչպես չի կարող մարդն անել, քանի որ նա է արարիչը, գիտի մեզ որ կողմից հպվի։ Եթե մեր կյանքում կործանումը մեծ տեղ է գրավել, ապա վերականգնումը ավելի մեծ կլինի, որովհետև կործանումը եղել է անկատար մեկի միջոցով, ով նույնիսկ չգիտեր ինչպես քայքայել, բայց վերականգնումը կլինի կատարյալի ձեռքով, ով գիտի ինչպես վերակառուցել, որ ոչ մի սպի չմնա, որ լինենք նոր ստեղծագործություն Հիսուս Քրիստոսում։ Ամեն։ Թույլ տվեք աղոթել ձեզ համար։ Հայր, ինչպիսի օրհնյալ խոսքեր, հրաշալի պատգամներ տվեցիր, որ չպետք է զիջենք մեղքը, սայթաքելով այս ու այն կողմ, հակառակ սիրելի Հայր, պետք է բարձրանանք ու դառնանք այն օրհնությունը, ինչպիսին որ ստեղծել ես, որ լինենք։ Նայիր այս մարդկանց, ովքեր աղոթում են այժմ, ովքեր օգնության կարիք ունեն, ովքեր քո հաճույությունն են աղերսում, ուղարկիր նրանց քո շնորհն ու քո բժշկարար լուծումը նրանց խնդիրներին։ Ով Հայր, եկև հոգա այս մարդկանց կարիքները։ Այժմ հավատս միաբանելով ձեր հավատքին չեզոքացնում եմ հակառակորդի ամեն գործը ձեր կյանքից, հրամայում եմ հեռանալ Հիսուսի անունով, եւ բոլորն ասացին ամեն։ Այժմ լսեք ինձ, եթե այստեղ եք, որ աղոթեմ ձեզ համար, ուրեմն եթե ցանկանում եք աղոթեմ, այս պահին 10 վայրկյան կանգնած մնացեք, որտեղ որ գտնվում եք, 10 վայրկյանից ավել մի կանգնեք, որ դրական վիճակագրություն ունենանք։ Այժմ նայեք ինձ, վեր կացեք այստեղ Քրիստոսի անունով, բարեկամներս, հավատքով եմ աղոթելու, հավատացեք, Աստված գործելու է։ Երբ ավարտենք աղոթքը կտեսնեք, եթե չեք կարող բարձել ձեր ձեռքն այսպես, երբ ասեմ մեկնեք ձեռքերը, այդ նույն պահին կարող եք այս կամ այն կերպ բարձրացնել, մեջքի հետևում պետք չէ պահել, քանի որ չենք կարող տեսնել այդքան հեռուն, բայց կարող ենք բարձել որևէ մի կողմ եւ անեք Քրիստոսի անունով, կամ ձեզ համար ձևով բարձեք, որ Տերը փառավորվի։ Աստված ձեզ կհպվի Նազովրեցի Հիսուսի անունով, հավատացեք, որ Տիրոջ հոգին կհպվի, խոնարհեք գլուխը, փակեք աչքերը։ Հայր, այժմ աղոթում եմ այս մարդկանց համար, ովքեր եկել են այստեղ օրհնվելու, ովքեր քո օգնության կարիքն ունեն, ովքեր խնդրում են քո հաճույությունը եւ հավատում են քո ողորմությանը։ Հավատս միաբանելով ամենքի հավատին, արգելում եմ սատանային շարունակել գործել։ Իմ Աստված, նրանք բազմաթիվ ֆիզիկական հիվանդություններ ունեն, ոմանք ստամոքսի, լյարդի, լեղապարկի, փայծախի, ենթաստամոքսային գեղձի, երիկամների, ողնաշարիկան ոտքերի, ոտնաթաթի, օֆտեր, ինչպես նաև կրունկների, պարանոցի, գլխի, աչքերի տեսողության, բերանի խոռոչի, քթի քրոնիկական ցավեր ունեն, հոտառությունը սարսափելի է օֆտեր, ամենևին հիշողություն չունեն, տեսողությունը մշուշոտ է, աչքերը մշուշապատ, ականջները խուլ, լսողությունը մասնակի, այժմ Տիրոջ զորությամբ, Հիսուսի անունով, չեզոքացնում եմ հակառակորդի ցանկացած գործունեություն, որը կա ձեր կյանքում, կապում եմ այս գլաուկոման, ովքեր կապված են կատարակտով, կարճատեսությամբ,
հեռատեսությամբ, ասիգմատիզմով, երկարատեսությամբ, շլությամբ, ինչպես նաև այժմ կապում եմ նյարդերի բորբոքումը, որը որոշ մարդկանց մոտ առաջացնում է նյարդաբանական խնդիրներ, կապում եմ տենդենիտը, նաև բուրսիտը, այժմ դուրս եկեք, հրամայում եմ ուսերի կապանները վերամիավորվեն, ծնկի կապանները վերամիավորվեն, կապում եմ ամեն հիվանդություն, Տեր իմ, այժմ բարի գործերի կատարման ժամանակն է եւ հանդիմանում եմ սատանային, դուրս եմ վռնդում նրան ասում, դուրս եկ, հեռացիր, նահանջիր, Հիսուս Քրիստոսի անունով։ Այժմ նայեք ինձ խնդրում եմ, խորը շունչ քաշեք, նկատեք այժմ ավելի լավ եք շնչում, սեղմեք այն հատվածը, որտեղ առաջ ցավեր ունեիք, արեք այն, ինչ նախկինում դժվարանում եք, եթե չեք կարողանում երկարել ձեռքերը ամբողջությամբ, ծալված էին մնում, այժմ երկարացրեք, եթե անկարող եք բացել փակել, ապա բացեք ու փակեք ձեռքերը, եթե ձեռքերը պարզելու խնդիր ունեիք, պարզեք բոլոր ուղղություններով, ստուգեք, նայեք այս պահին, ինչ հիանալի է բարեկամներ, շատերն են անում, մի ամաչեք, եթե ձեռքը չէի կարողանում կպցնել մեջքին, այժմ փորձեք, ասում եք, դոկտոր Սուարես, բոլորովին չէի կարողանում, բայց Աստված արդեն ապաքինել է ձեզ, անկարող եք շարժել ծնկերը, ապա շարժեք, այժմ կարող եք ձեր ծնկերը բարձրացնել բոլոր ուղղություններով, որովհետև Տերը ապաքինել է, չէիք կարող կանգնել մի ոտքի վրա, փորձեք։ Իսկ հիմա եկեք դիտենք իրական կյանքի պատմություն տեսանյութը։ Մարիա դե Ֆաթիման 2016 թվականի հունիսի 22-ին լուրջ վնասվածք ունեցավ։ Աշխատավայր մտնելիս ընկա։ Հիշում եմ, բացեցի առաջին դուռը, հետո երկրորդը, երրորդը ու բան չեմ հիշում։ Տնօրենս է գտել ինձ անգիտակից վիճակում։ Բարձրացրեցի նրան ու հիվանդանոց տարա, որտեղ բժիշկն ասաց, որ պետք է մի քանի օր հոսպիտալացնեն նրան, քանի որ նա ստացել է գլխուղեղի տրավմատիկ վնասվածք, ուներ գանգուղեղային արնահոսություն եւ արյան հյուսվածքների խաթարում, եւ այդպես մոտ 24 ժամ նա զառանցում էր։ Տրավմայի մեջ լինելիս հավասարակշռությունը կորցնելիս մարդիկ սայթակում են, ընկնում, հարվածում գլուխը, ուղեղը գանգի խոռոչում է, որը ոսկոր է։ Ուղեղը գտնվում է այդտեղ, եւ նրանց միջև կան մենինգներ եւ ուղեղնավողնուղեղային հեղուկ, որը գիտեք այդ հեղուկը պաշտպանում է ուղեղը, եւ երբ մարդիկ իրենց գլուխը ուժգին հարվածեն, նրանց ուղեղը տրավմայի պատճառով վնասվածքներ կունենա։ Իսկապես լուրջ հարված էր ստացել։ Բժիշկն ասաց, որ նա կապրի, բայց մշտական վնաս կունենա, չի կարողանա քայլել, ինչպես նաև չի հիշի, ժամանակ առ ժամանակ հիշողության կորուստ կունենա, նրա հիշողությունը հաճախակի կգնա կգա։ Ես մեկն եմ, ով մեծ հավատք ունի, քանի որ մենք ընթերցում ենք Աստվածաշունչ, եւ Աստծո խոսքը ճշմարիտ է, եւ Աստված ասում է, որ նրա խոսքը, որ դուրս է գալի նրա բերանից, պարապիետ չի դառնում։ Այսպես հավատալով ասացի. Տեր, ոչ, Հիսուսի անունով դա չի լինելու մորս կյանքում։ Մեր հովիվը Գիլերման հաղորդություն էր անցկացնում, եւ նրանք փոխանցեցին մի բաժակ, որն ընդունելով սիրտս լցվեց հավատքով։ Հաղորդության մասնակցելուց հետո ինձ համարել էր բերել հիվանդանոց։ Մի բաժակ ջուր տարա ինձ հետ եւ տվեցի նրան ասելով մամ, հետո բացեցի Աստվածաշունչն ու ասացի, որ Աստծո խոսքն ասում է, չէ, որ Պողոսն այնքան օծություն ուներ, երբ մարդիկ հպվում էին նրա հանդերձներին, ապաքինվում էին։ Ասացի մամ, հավատում եմ, որ Աստված հարգում է մարդկանց, ինչպես Պողոսի միջոցով էր գործում, այնպես էլ Տերն իր օծությունը իմ միջոցով կարող է փոխանցել։ Աստծո խոսքը երբեք չի ձախողվում։ 7 օր հոսպիտալացված լինելուց հետո Մարիա դե Ֆաթիման դուրս գրվեց։ Հիվանդանոցից նա դուրս եկավ քայլելով, գնաց տուն, Աստծուց գոհանալով, փառք ու պատիվ տալով Տիրոջը։ Նա ինքնուրույն կարողանում էր ամեն բան անել, ինչպես օրինակ լոգարան գնալ, ցնցուղ ընդունել, ուտել, հետո գնաց ստուգման նյարդաբանի մոտ, դուրս գրվելուց ճիշտ 1 շաբաթ անց ռեֆլեքսային թեստավորում անցավ, եւ բժիշկը շրջվեց ու ասաց. «Օ, տիկին Մարիա դե Ֆաթիմա, գիտեք, սա հրաշք է, պետք է շնորհակալ լինեք Աստծուն»։ Ճիշտն այս խոսքերն ասաց. «Լսիր, մոտ մի 2 տարուց թոշակի եմ գնալու»։ Նման դեպքերում մարդիկ ամիսներ են անցկացնում, առանց մի բառ ասելու։ Եթե որևէ մեկը նայի նրա առաջի տոմոգրաֆիային, երբ ասում էին չի կարողանա քայլել, չի կարողանա լավ հիշել մարդկանց, սա հրաշք է, այդպես չէ։ Մենք կարծում ենք, որ սա հրաշք է։ Գոհանում եմ Աստծուն, իսկապես շատ երջանիկ եմ,
որովհետև Հիսուսն ինձ ապաքինեց։ Շնորհակալ եմ Աստծուն։ Այժմ կարող եմ քայլել, անել առօրյա գործերս, դուստրս էլ հովանավորում է ինձ։ Մինչ պատահարն էի հովանավորում նրան եւ գիտեմ, որ հովանավորելը ավետարանելու ձև է։ Եվ այսպես կարծում եմ, այդպես կարող եմ ես աջակցել մարդկանց, շահել Հիսուսի համար։ Գիտեմ Աստվածաշունչն ասում է, որ հավատքը լսելուց է, իսկ լսելը Աստծո խոսքից։ Մարդիկ իսկապես հավատարիմ լինելու կարիք ունեն, իրական հավատարմության եւ չեն ձախողվի իրենց ներդրումն անելով ու Աստծուն գոհանալով։ Այժմ կատարելապես լավ եմ եւ շնորհակալ եմ Աստծուն։ Փառք լինի Տիրոջը։ Նա պատմեց ամբողջը։ Այս դեպքում կարևորը հիվանդության դեմ պայքարելն է։ Մի ընդունեք առաջին իսկ ստացած ախտորոշումը։ Աստվածաշունչը ասում է, որ Աստված իմաստուններին ամաչեցնում է։ Բժշկի ախտորոշումը սխալ չէր։ Եկեք ասենք ճիշտ էր, բայց երբ Տերը գործում է, ով կարող է նրան խանգարել։ Երբ Աստված գործում է, անգամ իմաստուններն են ետ մնում։ Խնդրում եմ, պարզեք ձեր ձեռքերը։ Հայր, օրհնում եմ ամենքին, ովքեր դիտում են հեռուստատեսության հաղորդումը, քանի որ Տիրոջ օրհնությունը հարստացնում է եւ վիշտ չի ավելացնում։ Աղոթում եմ, ով Տեր, վզի շրջանում ցավեր ունեցողների համար, թող նրանք ապաքինվեն Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։